Սուրեն Զոլյանը թեև նախարարի հրամանով արդեն 3 օր ազատված է ռեկտորի պաշտոնից, սակայն ամեն օր գալիս է աշխատանքի։ Այսօր Բուհի Բաքում հերթական անգամ հանդիպեց ուսանողների հետ, հորդորեց քաղաքական ենթատեքստ չտալ կատարվող իրադարձություններին։ Դա Համասարյանի իրավունքներն են, որոնք ոտնահարվել են, պարոն նախարարը կայացրել է որոշում առանց իմանալու ոչ Համասարյանի, ոչ էլ խորհրդի կարծիքը։ Ուսանողներն էլ իրենց հերթին խոստացան, մինչև վերջ պայքարել Զոլյանին Համասարանում պահելու համար։ Մենք ընդհանրապես ուսանողների խումբ ենք, որոնք պայքարում են ազատության ու արդարության համար։ Մենք պաշտպանում ենք մեր իրավունքները, մեր ցանը։ Մեր ինստիտուտը լինի այնպես կանգուն, ինչպիսին որ միշտ էր, եւ դրան միայն կարող է խթան հանդիսանալ պարոն Զոլյանը։ Ուսանողների պահանջը մեկն է՝ օրինականության հաստատումը բոլոր բնագավառներում։ Եվ ուսանողությունս վստահ եմ, որ հասնելու է դրան ու տարբեր բուհեր էլ միանալու են մեզ շուտով հայտարարություններով։ Նարեկ Սամսոնյանը այսօր ևս ակտիվ պայքարողների թվում է։ Երեք նախարար հետ ուսանողների հանդիպման ժամանակ նրան տարել էին ոստիկանություն, մի քանի ժամ անց ազատ արձակել, ասում է, սա դրանք էր իր դեմ։ Ինձ մեկուսացնելն էր խնդիրը, որտեղ ես նախարարին մի քանի հարց ունեի, որը նախարարը չլսեց միջև։ Զոլյանն աշխատել է 6 նախարարի հետ, երբեք որևէ խնդիր չի ունեցել։ Դժվարանում է պատասխանել, թե ինչու այս պատմությունը սկսվեց։ Կարող է միայն ենթադրել, իսկ ենթադրությունների մասին չի ուզում բարձրաձայն խոսել։ Ասում է, հիմա արդեն կա կոնֆլիկտ։ Բարձրագույն կրթության նորագույն մոտեցումների եւ կարծրացած բյուրոկրատական մոտեցումների, որը իրոք անհամատեղել է։ 10-ից հետո ուսանողները երթով շարժվեցին դեպի կառավարություն։ Վարչապետին ուղված նամակում թվարկել էին փաստարկները, որոնք իրենց կարծիքով ապացուցում են ռեկտորին հեռացնելու որոշման անօրինականությունը։ Հիշեցնենք, որ 3 ուսանողների հետ հանդիպմանը նախարար Արմեն Աշոտյանը ներկայացրել էր իր որոշման բոլոր իրավական հիմքերը։ Ազնիվ Կարապետյան, Նորայ Շարբաթյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։